Արցակագիր, դրամատուրգ, հրապարակախոս, հասարակական գործիչ Վարդգես Պետրոսյանի 90-ամյակի արթիվ հայրենի աշտարակի գրադարանում հավաքվել են հարազատներն ու ընկերները, վերհիշելու նրա գործերն ու ապրած օրերը։ Որ ավելի հպարտորեն ենք նշում Վարդգես Պետրոսյանի ծննդյան 90-ամյակը, քանի որ նա նաև մեր համակարգացին է։ Ու նաև նշեմ, որ Արագածոտնի մարզային գրադարանը կոչվում է, անվանակոչվել է Վարդգես Պետրոսյանի անվան։ Վարդգես Պետրոսյանը գրականություն է մտել բանաստեղծություններով, այնուհետև անցել Արցակի։ Նրա ստեղծագործությունները թարգմանվել են բազմաթիվ լեզուներով։ Գործերից ընթերցողը առավել սիրել է «Նամակներ մանկության կայարանից», «Ապրած և չապրած տարիներն» ու «Վերջին ուսուցիչը»։ Միջոցառմանը մեջբերեցին տողեր նրա գործերից ու վերհիշեցին նրա ստեղծագործական անցած ուղին։ Վարդգես Պետրոսյանը մեր խոշորագույն հրապարակագիրներից է, դա փաստ է։ Նա ստեղծեց մի մեծ դպրոց, որի շարունակողները հետագայում ամեն մեկը հյուրովի ունեցավ իր առանցին կազմակերպությունը։ Դստեր Արմինե Պետրոսյանի խոսքով նրա ստեղծագործությունների հիմնական թեման երիտասարդն է։ Ուրախությամբ է նշում, որ մեր ժամանակների երիտասարդները ևս կարդում, անգամ ֆիլմեր են նկարում նրա գործերի հիման վրա։ Ամեն անգամ մի դեպքից տեսնում էի, որ երիտասարդները իրենք իրենց համար հայտնաբերել են, հավանել են, կարդացել են, և մեկը կարդացել է, գիրքը փոխանցել է մյուսին, և այսպես տարածվել է։ Վարդգես Պետրոսյանի 90-ամյակի նվիրված միջոցառումներ կիրականացվեն Հանրապետության մի շարք կրթական հաստատություններում։ Ծաղկանուշ Միրզոյան, Սերյան Անտոնյան, Լուրեր։